Նախ պատերազմով չեք վախեցնի։ Երկրորդ չի կարա Փաշինյանի ասելով հա պատերազմ։ Չի լինի պատերազմ։ Եթե Հայաստանը ուժեղ լինի, Ուժեղ ղեկավար ունենա։ Ուժեղ ղեկավար ունենա։ Իմացա՞ք։ Չէ, ինքը ուղղակի շանտաժ անում, վախեցնում է։ Ինքը ով է, որ խոսքի օրինակ պատերազմ լինի կամ չլինի։ Ինչի թող պատերազմ լինի։ Ով է տուժվելու։ Ինքը։ Թող բռնեն, վիզը կտրեն, շպրտեն իրան։ Այդքան բան։ Դե էլի որ ասեմ, էդ հարցը ճիշտ չէ, ինչ պատերազմ անի։ Պատերազմ չի լինի։ Բա ինչա վախացնում։ Պատերազմը վախեցնում է, որ այն կոպիտ ասած նախկինները չվերադառնան։ Չէ, ես մարդ չեմ, բայց ինքը իրա համար երևի, որ ինքը չի ընտրվելու դրա համար։ Չեմ կարող ասել։ Ինձ տենց ա թվում, իրա չընտրվելու պատճառով։